Մայիսի 31-ին Արցախի ոստիկանության Ասկերանի բաժնից Հայաստանի ոստիկանության Սևանի բաժին տեղեկություն է ստացվել։ Ասկերանի ոստիկաններին էր դիմել Ստեփանակերտում ապրող 36-ամյա մի տղամարդ և հայտնել, որ իր մեքենայից 2 միլիոն դրամ են գողացել։ Համատեղ միջոցառումներով պարզվեց, որ կասկածյալը Ford Transit-ով մեկնում է Երևան և անցնելու է Գեղարքունիքի մարզով։ Սևանի քրեական հետախույզներն ու ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի աշխատակիցները հայտնաբերեցին կասկածյալին։ Մհեր Հայրու Հայրումյանը մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց Սևանի բաժին։ Նա ոստիկաններին հայտնել է, որ գողոնը թողել է Ստեփանակերտում։ Հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 6-ից 7-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքերը բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 2 դեպք, բացահայտվել է գողության 6, խարդախության 4, ապօրինի ծառահատման 2, յուրացման, ավտոմեքենա փախցնելու, հարկերից խուսափելու և դրամանենգության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2 և գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետ ությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 1 մարզողվել է, 7-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 30-ին ժամը 16-ի սահմաններում անհայտ անձը Երևանի Մովսես Խորենացու փողոցում գտնվող ոսկու աշխարհ տոնավաճառում վաճառասեղանից գաղտնի հափշտակել է կանացի ոսկյաթևնոց։ Տոնավաճառի տեսագրող սարքը ֆիքսել է կասկածյալին։ Տեսանյութում պատկերված կնոջ վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին, զանգահարել 010-5202-02 կամ 010-5303-0202 հեռախոսահամարներով։ Տեղեկություններ հայտնող անձի գաղտնի ցույցը երաշխավորվում է։ Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետում իրականացվում է իրավագիտություն մասնագիտության բակալավրի կրթական ծրագրով առկա վճարովի ուսուցում։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Արական սեռի սովորողները չեն օգտվում զինապարտության մասին օրենքով նախատեսված տարկետման իրավունքից։ Դիմորդներն ընդունելության քննություն են հանձնում 2 առարկաներից՝ հայոց լեզու թելադրություն և հայոց պատմություն թեստ։ Ուսման կիսամյակային վարձավճարը 250 000 դրամ է։ Շրջանավարտներին շնորվում է իրավագիտության բակալավրի աստիճան և տրվում պետական նմուշի դիպլոմ։ Վճարովի հիմունքներով բարձրագույն կրթություն ստացած քաղաքացիները առաջնահերթության կարգով կարող են նշանակվել ոստիկանության միջին խմբի պաշտոններում։ Ուսումնական պարապմունքներն անցկացվում են ժամանակակից միջոցներով հագեցած լսարաններում, նորագույն գույքով կահավորված մարզադահլիճներում բարձր որակավորում ունեցող պրոֆեսորադասախոսական անձնակազմի կողմից։ Տեղեկությունների համար զանգահարել 010-70-80-33, 010-77-08-79 հեռախոսահամարներով կամ այցելել www.police.am, www.info-shnik.police.am կայքեր։